Կարող ենք ասել, որ տղամարդիկ շատ դեպքում խուսափում են բժշկի դիմելուց, վախենալով սեռական ֆունկցիայի հետագա խանգարումներից, ենթադրել, որ կարող է վիրահատություն լինել եւ այլն, ինչ կարող ենք այս մասով ասել տղամարդկանց։ Նայեք, այսպես ասած, երկու մասի են կարծես թե բաժանվում հիվանդները իրենց վախերից ելնելով։ Մի մասը ահաբեկված է գալիս բժշկի սենյակ, որ բժիշկ ջան, ես ադենոմա ունեմ, խնդիր է, ես լավ չեմ, ինչ որ բաներ արդեն, որոնք թվացial են հիվանդին, եւ ամենևին դա սեռական կյանքի վրա չի ազդում շագանակագեղձի ադենոմայի առկայությունը, նամանավանդ երիտասարդ տղամարդկանց պարագայում, եւ մյուս մասը, ինչպես դուք ասեցիք, վախենում է դիմի բժշկի, որտեղ մտածում է իրանք առաջարկեն վիրահատություն, որից հետո իր սեռական ֆունկցիան կտուժի եւ ինքը չի կարողանա այլևս սեռական ակտիվ տղամարդ լինել։ Ամենևին այսպես չէ։ Եվ առաջի խումբ տղամարդկանց մոտ եւ երկրորդ խումբ տղամարդկանց մոտ վախերը անհիմն են,